Մենք այստեղ ունենք 4/3 հատած մեջ 5-րդ։ Եվ հիմա ես խորորդ եմ տալիս կանգնեցնել տեսանյութը եւ փորձել լուծել ինքնուրույն։ Լավ, ինչպես տեսնում եք, այս կոտորակներն ունեն տարբեր հայտարարներ՝ 3 եւ 5։ Եվ դրանց հանումը կատարելու համար մենք պետք է այս կոտորակները վերենք ընդհանուր հայտարարի։ Կամ այլեր ըստաց գտնենք դրանց ընդհանուր բազմապատիկը։ Եվ ցանկալի է ամենափոքր ընդհանուր բազմապատիկը։ Հընց ամենափոքր ընդհանուր բազմապատիկը գտնելու համար մենք հայտարարներից ավելի մեծը կվերցնենք եւ կթվարկենք դրա բազմապատիկները եւ կտեսնենք թե որն է բաժանում եւ 5-ը եւ 3-ի։ Ուրեմն կվերցնենք 5-ը եւ դրա առաջին բազմապատիկը հենց ինքնն է 5-ը, որը 3-ի չի բաժանվում։ Երկրորդ բազմապատիկը 10-ն է, որը կրկին 3-ի չի բաժանվում։ Իսկ երրորդը 15-ն է, որը բաժանվում է եւ 3-ի եւ 5-ի։ Ուրեմն ես այստեղ հայտարարում կգրեմ 15։ Ես 3-ը 15-ի ստանալու համար, men դիտենք, որ պետք է 3-ը հնկապատկենք։ Եվ եթե հայտարարը հնկապատկենք, ապա պետք է նաև համարիչը բազմապատկենք 5-ով։ Ուրեմն 4 * 5 կստացվի 20։ Ուրեմն 4/3-ը հավասար է 20/15-ին։ Եվ նույնքեր կվարվենք մյուս կողքի հետ։ Մեծ ինդերորթը կձևափոխենք եւ հայտարարում կգրենք 15։ Ահա 15։ Եվ 5-ից 15 ստանալու համար մենք պետք է 5-ը բազմապատկենք 3-ով։ Եվ հարիճն նույնպես, կիերապատկենք։ 1 անգամ 3 կստացվի 3։ Աստեղ անգամ 3։ 3 15-րդ։ Ուրեմն 4/3-ը հավասար է 20/15-ին։ Իսկ մեջ 5-րդը 3/15-րդի։ 20/15-ից հանած 3/15՝ կտա հայտարարում 15, իսկ հարիճում 20 - 3 այսինքն 17 այս սախը գրեմ 15 իսկ համարիչում 17 ինչպես տեսնում եք 2 անգամ անկանոն կոտորակ է եւ մենք կարող ենք այն վերածել խաարի թվի 17-ի մեջ 15-ը կա 1 անգամ եւ մնացորդը մնում է 2 ուրեմն կստանանք 1.2 15-երորդ լավ եթե կմեկ այլ հետաքրիր օրինակ դուցանք այստեղ ունեմ 7/10-րդ հանած cima, 5/8 Եկ հիմա ես կրկին խորհուրդ եմ տալիս կանգնեցնել տեսանյութը եւ փորձել լուծել ինքնուրույն։ Լավ, ինչպես տեսնում եք, մենք կրճին ունենք տարբեր հայտարարներ։ Ուրեմն պետք է բերենք ընդհանուր հայտարարի, այսինքն գտնենք այս երկու հայտարարների ամենափոքր ընդհանուր բազմապատիկը։ Ամենափոքր ընդհանուր բազմապատիկը գտնելու համար կվերցնենք հայտարարներից ավելի մեծը, այսինքն 10-ը, եւ կթվարկենք դրա բազմապատիկները եւ տեսնենք թե ո՞րն է բաժանվում 10 եւ 10-ի, եւ 8-ի։ Առաջինը 10-ն է, որը 8-ի չի բաժանվում, երկրորդը 20-ն է, որը 8-ի չի բաժանվում, 30-ը նորից 8-ի չի բաժանվում, իսկ 40-ը արդեն բաժանվում է 10 եւ 10-ի, եւ 8-ի։ Ուրեմն 40-ը դրանց ամենափոքր ընդհանուր բազմապատիկն է։ Այստեղ կգրեմ 40 հանած կարտին կոտորակի հայտարարում կգրեմ 40, որովհետև մենք մեր կոտորակները ձևափոխում ենք։ Ահա։ Հիմա երբ 10-ը 40-ը են վերածում, 10-ը բազմապատկում եմ 4-ով։ Ուրեմն համարիչը 7-ը, եւս պետք է բազմապատկեմ 4-ով, կստացվի 28։ Այսինքն 28/40-ը։ Եվ նույն երկը կվարվեմ մյուս կոտորակի հետ։ Երբ 8-ը վերածում ենք 40-ի, այն բազմապատկում ենք 5-ով։ Ուրեմն են համարիչը 5-ը նույնպես պետք է հնկապատկենք։ Այսինքն 5 * 5 կստացվի 25։ Այստեղ համարիչում կգրեմ 25։ Ունեցանք 28 40-երորդ, հանած 25 40-երորդ, որը նույնն է, ինչ 7 10-երորդ հանած 5 8-երորդ։ Այստեղ 28-ից կհանենք 25 25-ը 3։ Եվ կստացվի 3.40-րդ։ Ուրեմն 7/10-րդից անած 5/8-րդ հավասար է 3.40-րդ։